Երբ հոգիս դրդված է Եվ տագնապած եմ սիրտս ծանրացած Այն ժամ անխոս սպասում եմ լրության մեջ Երբ դու կգաս եւ կնստես կողքիս Այն ժամ անխոս սպասում եմ լրության մեջ Երբ դու կգաս եւ կնստես կողքիս Կբարձրացնես, որ ես կանեմ ժլիկո Հացնում ես զորացնող գրկում կոմ, տանով ինձ կյան, տանով ինձ ավելի։ Ստոր, մեր բարձրացնում, որ
քեզ, մենք գոհանում ենք քեզանից քո սիրո համար, մենք գոհանում ենք քո ողորմության համար, եւ այս թանկ րոպեների համար գոհանում ենք քեզանից, փառք ես Տեր քո եկեղեցու համար, ու նրա համար, որ այսօր դու մեր մեջ ես, մենք գոհանում ենք քո ներկայության համար. Իրապես Տեր, դու ես սկիզբն ու վերջը, եւ դու արժան ես ողջ փառքին, եւ մենք ողջ եկեղեցիով փառավորում ենք քեզ Տեր, եւ տալիս ենք գովասանք, փառք, ծափահարություն. Հալելույա, հալելույա, հալելույա. Հիսուսին է փառքը պատկանում, իրապես նա է սկիզբն ու վերջը, Հիսուսի հետ է ամեն բան սկսվում և նրա հետ ավարտվում, և մենք այսօր գտնվելով այս երկրի վրա կարող ենք փառավորել նրան այս թանկարժեք րոպեների համար, այս հիասքան շենքի համար. Ես հավատում եմ, որ ձեզանից ամեն մեկը նայում է այս շենքին ինչպես ավարտված վիճակում լինի. Եվ այս հանգամանքները չեն խանգարում, որ մենք փառավորենք մեր Տիրոջը. Թող որ Աստծո ողորմությունը լինի այս վայրի վրա. Թող որ լինի Տիրոջ պաշտպանությունը. Թող որ Աստծո հրեշտակները միշտ պահեն այս վայրը. Ամենչար անպիտան մարդկանցից ուժերից, որպեսզի միշտ Տիրոջ անունը լինի փառավորված. Մենք էլ ձեզ հետ միասին այսօր ուրախանում ենք. Եվ այստեղում շատ մարդիկ, որ ոչ թե կլինի ինչ-որ գեղեցիկ լավ շենք, այլ կլինի մի վայր, որտեղ մարդիկ կծնվեն, կփրկվեն, կբժշկվեն, որտեղ որ մարդիկ հավիտենական կյանք կառնեն. Ծննդատներում մարդիկ ծնվում են, բայց հետո մահանում. Մարդը կարող ապրել 70-80 տարի, կմահանա, հետո կգնա այս երկրից. Բայց եկեղեցում ծնվում են հոգիներ, որ երբեք չեն մահանում, և նրանք ծնվում են հավիտենության համար, հարկ Աստծո սրա համար, և սա կլինի մի վայր, որտեղ մարդիկ կծնվեն, և մենք միասին կուրախանանք այս վայրում. Եղեք օրհնված, խնդրեմ, կարող եք նստել. Փառք Աստծո այսօրվա համար. Սա լավ է, երբ եկեղեցին ունի իր սեփական շենքը. Եվ փառք Աստծո ձեզ համար. Այս ամենը ձեր զոհն է. Եվ Աստված վարձահատույց կլինի ձեզ. Հարյուրապատիկ. Աստծո մեջ ոչինչ չի կորչում. Փառք Աստծո այսօրվա համար. Այսօր ուզում եմ ձեզ հետ կիսվել Աստծո խոսքով. Եվ ուզում եմ խոսել աստվածապաշտ մարդու մասին. Շատ լավ է, երբ ամեն բան եկեղեցուն է պատկանում. Եվ շենքերը. Եվ այն ամեն ինչ, որ ունենք. Բայց Աստված կարիք ունի աստվածապաշտ մարդկանց, որպեսզի եկեղեցին բարեպաշտ մարդկանցով լցվի, որպեսզի եկեղեցու մարդիկ դառնան բարեպաշտներ. Չգիտեմ հայերենով ինչպես է հնչում բարեպաշտ, աստվածապաշտ, բայց վրացերենով այս կերպով է հնչում. Կարծես թե Աստծո կողմից գրկված,
Աստծո բնավորությամբ պարուրված։ Եվ իրապես բարեպաշտ մարդը նա է, ով ունի Աստծո բնավորությունը, ով տարբերվում է իր հավատարմությամբ, ում սիրտը ամբողջությամբ պատկանում է Աստծուն։ Նա սիրում է արդարությունը, ունի սեր, սիրում է Աստծո խոսքը և հնազանդ է Աստծո խոսքին։ Փառք Աստծո այդպիսի մարդկանց համար։ Եվ երբեմն նայելով կյանքին, զգում ենք, որքան կարիք ունենք այդպիսի մարդկանց։ Եվ այդպիսի մարդկանց կարիքը պահանջմունքն ունենք կյանքում։ Եվ մեր շուրջը, այն միջավայրում, որտեղ ապրում ենք, մենք նկատում ենք, որ պակասում են այդպիսի մարդիկ և կարիք զգում նրանց աշխատանքի, նրանց ծառայության, նրանց ընտանիքի։ Բարեպաշտ մարդիկ ամեն ուր պահանջված են։ Եվ Աստված կամենում է, որ բոլոր մարդիկ, ովքեր որ գալիս են տիրոջը, դառնան բարեպաշտներ, ում վրա կարելի է հույս դնել։ Միգուցե ինչ-որ մեկն ասի, որ միայն պետք է Աստծուն հուսալ։ Իհարկե ես դրան հավատում եմ, որ մենք կարիք ունենք հուսալու Աստծուն, բայց կան կյանքում մարդիկ, ում վրա կարելի է հենվել, ում Աստված դաստիարակում է իր բնավորության համաձայն, ովքեր կրողներն են Աստծո բնավորության, և Աստված հույս է դնում այդ մարդկանց վրա, որովհետև այսօր Հիսուսը գործում է եկեղեցու միջոցով։ Հիսուսը, երբ գնաց այս երկրից, տվեց մեծ հանձնարարական աշակերտներին։ Եվ մինչ այդ աշակերտներին ասաց, որ դուք ավելին կանեք, քան թե ես երկրի վրա արեցի, որովհետև ես գնում եմ երկինք հորս մոտ, բայց ձեզ ոչ չեմ թողնի, և Աստված տվեց մեզ Սուրբ Հոգին։ Եվ այսօր Աստված Սուրբ Հոգու միջոցով գործում է եկեղեցու միջոցով։ Երբ մենք գնում ենք քարոզելու, երբ անում ենք բարին, երբ աղոթում ենք հիվանդների համար, և բացարձակապես այն ամեն ինչ, որ անում ենք, մենք Աստծո աչքերն ենք, ձեռքերը, ոտքերն ենք, որովհետև Աստված այսօր գործում է իր եկեղեցու միջոցով։ Եվ այսօր Աստված կամենում է մարդկանց ցույց տալ իր եկեղեցու միջոցով ոչ միայն բժշկող զորությունը, այլ նաև Աստված կամենում է իր եկեղեցու միջոցով մարդկանց ցույց տալ իր հավատարմությունը։ Եվ Հիսուսը ինչ որ ժամանակ ասում էր, դուք եք այս աշխարհի լույսը։ Երբ մենք այսօր ապրում ենք լույսի մեջ ու տեսնում են մեր բարի գործերը, դրանով առաջնահերթ կերպով փառավորվում է Աստված։ Այդպես ասաց Հիսուսը, նրանք կտեսնեն ձեր բարի գործերը և կփառավորեն ձեր իր կնային հորը։ Մարդիկ նայելով եկեղեցուն կամ հայհոյում են Աստծուն կամ փառավորում։ Եթե իրապես եկեղեցին գտնվում է իր տեղում, եթե եկեղեցին ցուցադրում է Աստծո սերը, մի գուցե կան մարդիկ, ում մենք դուր չեն գալիս, բայց նրանք որից են միտեղ չեն կարող փախչել, եթե տեսնեն մեր բարի գործերը, և նրանք ասեն, իրապես այս մարդկանց հետ կա Աստված, ու որքան ավելի մենք կարողանանք կրել Աստծո բնավորությունը, ու որքան ավելի մենք այսօր կարողանանք ապրել բարեպաշտ, այդ կերպով ավելին կփառավորվի մեր Աստված։ Աստվածաշնչում շատ տեղեր կան բարեպաշտ մարդկանց վերաբերող, բայց այսօր ուզում եմ խոսել Սաղմոս առաջինից։ Սա հանրաճանաչ Սաղմոսը, որովհետև կարդալով Սաղմոսները մենք սկսում ենք հենց առաջինից։
Եվ հենց առաջին սաղմոսում Դավիթն ասում է. Ուզում եմ ընթերցել առաջինից երրորդ խոսքերը, որտեղ Դավիթն ասում է. Блажен муж, который не ходит на совет нечестивых и не стоит на пути грешных и не сидит в собрании разрушителей. Երանելի այն մարդը, որ ամբարիշների խորհրդի մեջ չի քայլում ու մեղավորների ճանապարհի մեջ չի կենում եւ ծաղր անողների նստաստեղում չի նստում. Но в законе Господа воля его, и законе и о законе его размышляет он день и ночь. Այլ նրա հաճությունն Աստծո օրենքի մեջ է, ցերեկ ու գիշեր նրա օրենքի վրա մտածում է. И будет он как дерево, посаженное при потоках вод, который приносит плод свое время, и лист которого не вянет, и во всем, что он не делает, успеет. Նա ջրի ճամփաները տնկված սարի պես պիտի լինի, որ իր ժամանակին իր պտուղը պիտի տա ու նրա տերևը պիտի չթափվի, եւ ինչ բան որ անի պիտի հաջողվի. Այսօր կամենում եմ այս առաջին երեք խոսքերից առանձնացնել որոշակի որակներ եւ սկսենք մտածել, թե ինչով է տարբերվում այս մարդը, այս բարեպաշտ մարդը։ Առաջին խոսքը, որ տեսնում ենք, առաջինը սա ենք տեսնում, որ երանելի բարեպաշտ մարդը ամբարիշների խորհրդի մեջ չի քայլում։ Այսօր մեծ դեր է կատարում այն, թե ումից ես խորհուրդ ստանում, թե ումից ես ընդունում խորհուրդ, թե ում ես հարցնում։ Եվ Աստվածաշունչն ասում է, որ երանելի է այն մարդը, որ ամբարիշտից խորհուրդ չի ստանում։ Կյանքում մենք շատ դեպքերում կարիք ենք ունենում խորհուրդներ ստանալ։ Ու ցանկանում ենք, որ ինչ-որ մեկը գտնվի, որ ինչ-որ բան խորհուրդ տա մեզ։ Եվ Աստվածաշունչն ասում է, երանելի ենք մենք, եթե մենք խորհուրդի չենք նստում, խորհուրդ չենք հարցնում ամբարիշտ մարդուց։ Հոբն էլ 21 գլխի 16 համարում ասում էր, որ ամբարիշների խորհուրդը թող որ հեռու լինի ինձանից։ Նա ասում է, որ ամբարիշների խորհուրդը թե որ թող որ հեռու լինի ինձանից։ Այդ ամբարիշների խորհուրդը չի կարող բարին բերել մարդու կյանքի մեջ։ Եվ առակաս 10-րդ գլխում ասված է այսպիսի խոսքեր. Արդարների շուրթերը գիտեն արդարությունը, բայց խոսում են արդարություն, բայց պիղծերի շուրթերը խոսում են պիղծ բաներ։ Հաճախ երբ մենք կարիք ենք ունենում խորհրդի, այդ դեպքում կարևոր է լինում, թե ումից ստացար խորհուրդը, ով դարձավ քո խորհրդակիցը։ Եվ մենք փնտրում ենք խորհուրդ տվողներ, փնտրում ենք բարեպաշտ մարդկանց, փնտրում ենք այդպիսի մարդկանց, ովքեր ունեն կապ Աստծո հետ, ովքեր ընթերցում են Աստվածաշունչը, եւ հավատացյալ մարդիկ միշտ փնտրում են խորհուրդ իմաստուններից, որպեսզի այդ իմաստուններից ստանան խորհուրդ։ Հետո ես կբերեմ օրինակ, երբ մարդիկ գնացել են խորհուրդ ստանալու ամբարիշներից կամ էլ պիղծերի հետ են ընկերակցել, դրա պատճառով շատ խնդիրներ է բերվել նրանց կյանքի մեջ, բայց Աստվածաշունչն ասում է, որ մենք միշտ կարիք ունենք փնտրելու արդար մարդկանց և նրանցից էլ կստանանք խորհուրդներ։ Երբեմն մարդիկ շատ դեպքերում ստանում են խորհուրդներ այն մարդկանցից, որոնք իրենց սրտի համաձայն են խոսում իրենց։ Ապոստոլ Պավլը Պողոս Առաքյալն ասում էր, որ կգա ժամանակ, որ մարդիկ կորոնեն այնպիսի ուսուցիչներ, ում խոսքերը իրենց ականջներին հաճելի կլինի։ Շատ անգամներ իմ կյանքում, երբ նայել եմ մարդկանց,
Եվ այդ վիճակներից հիշում եմ մի զրույց։ Пришли за советом к одному служителю. Եկան խորհրդանալու մի ծառայողից։ Եկավ դա ու սավետովալ։ Ու երբ այս ծառայողը խորհուրդ տվեց, Вот говорит ему. Այն մեկն ասում է. Моём сердце сейчас нету мира. Իմ սրտում հիմա չկա խաղաղություն։ Երբ դու խոսում ես ինձ։ Значит, твой совет не от Бога. Ուրեմն նշանակում է, որ քո խորհուրդը աստվածանից չէ։ Այդ ժամանակ այդ մարդը իր սրտում չուներ։ Չուներ այն ինչը, որ կարող էր իրեն մխիթարել։ Ու դրանից հետո գնաց ուրիշ մեկից խորհուրդ փնտրելու։ Ու այն մեկը սկսեց նրա սրտի համաձայն խոսել։ Եվ դա հաճելի էր արդեն իր համար։ Բայց այդ խորհուրդը նրա կյանքում չարիք բերեց։ Կար ժամանակ, որ Պողոս Առաքյալն Կորինթոսի եկեղեցուն ասում էր։ Երկրորդ թղթում գրում է Առաքյալը։ Իմ նամակը ձեր մեջ տրտմություն բերեց։ Երբ հանդիմանում էր Պողոս Առաքյալը Կորինթոսի եկեղեցին, ասաց ոչ հաճելի խոսքեր։ Ասում է, որ անգամ այնպիսի մեղ կա ձեր մեջ, որը չկա աշխարհում։ Ու լացելու փոխարեն դուք ուրախանում եք եւ պարծենում, հպարտանում։ Իհարկե դա հաճելի չի լսելու համար։ Բայց Կորինթոսի եկեղեցին ճիշտ վերաբերմունք ցուցադրեց Պողոսի հորդորանքին։ Եվ երկրորդ նամակում արդեն նրանց ասում է հորդորանքի խոսքեր։ Ասում է, որ իմ նամակը ձեր մեջ տրտմություն բերեց։ Բայց այդ տրտմությունը բերեց ապաշխարության։ Եվ նրանք իրենց սխալները շտկեցին։ Նրանք լսեցին բարեպաշտ առաքյալից, ով տվեց ճշմարիտ հորդորանք։ Բայց երբեմն ճշմարիտ շինությունը այնքան էլ հաճելի չի լսելիքի համար։ Բայց ինչպես է այստեղ ասվում, որ արդարների շուրթերի մեջ կա բարեպաշտ խոսքեր։ Իսկ Հոբնել ասում էր, թող որ անարդարների, անբարիշների խորհուրդը ինձանից հեռու մնա։ Բարեպաշտ մարդը բարեպաշտ մարդուց է փնտրում խորհուրդ։ Երկրորդը, ինչ որ կամենում եմ ասել ելնելով այս ամենից, բարեպաշտ մարդը որոնում է ընկերներ բարեպաշտ մարդկանց մեջ։ Որովհետև այս համարում այսպես է ասվում, որ անբարիշների խորհրդի մեջ չի քայլում, մեղավորների ճանապարհի մեջ չի կենում և ծաղր անողների նստած տեղում չի նստում։ Ես ուղիղ կասեմ, որ Աստծուն որպես հայր հետաքրքրում է, թե ում հետ մենք ընկերություն կանենք։ Ծնողները պետք է որ հետաքրքրվեն, թե իրենց զավակները ում հետ են ընկերություն անում։ Լինում է, որ երբեմն նայում ու տեսնում ենք, որ մեր երեխաները ճիշտ մարդկանց չեն ընկերություն անում։ Դրանից տհաշմունք է առաջանում ու չենք էլ հասկանում, չենք իմանում, ինչ անենք այդ երեխաների հետ։ Որոշ ծնողներ արգելանք են դնում, ուրիշ ծնողներ այլ ճանապարհներ են գտնում։ Ծնողը սկսում է երեխայի ընկերների հետ էլ ընկերություն անել, որպեսզի ինչ-որ ձևի շտկին նրանց։ Բայց հիմա դրա մասին չեմ ուզում խոսել։ Այլ ուզում եմ ասել, որ Աստված հետաքրքրված է, թե ում հետ ենք մենք ընկերություն անում։ Այստեղ ասված է, որ մեղավորների կներեք, ծաղր անողների նստած տեղում չի նստում։ Իհարկե ճիշտ հասկացեք, մենք դեմ չենք, որ մենք անհավատ մեր բարեկամների, ինչ-որ ծանոթների հետ ընկերություն անենք, հարազատների հետ։
Այդ կապերը օգնում է, որ նրանց բերենք Աստծուն։ Մի դրուժիմ ստի մի շտո պրիվիսի իխ Բոգու։ Նրանց հետ ընկերություն ենք անում, որպեսզի նրանց մոտեցնենք Աստծուն։ Բայց նկատի ունեմ, թե ովքեր են մեր ընկերները, թե մեր սիրտը ում առաջ ենք բացում, թե մեր կյանքում ում ենք մեզ մոտ թողնում, թե ում հետ ենք գործակցում ինչ-որ գործի մեջ, ու սա մեծ կարևորություն ունի։ Ես հիշում եմ Աստվածաշնչից, Հովսապատ բարեպաշտ թագավորին, նրա կյանքում, քանի որ նա բարեպաշտ մարդ էր, բայց նա մեղավոր, իղծ Ակաբի հետ ընկերություն արեց, Հուդայի թագավորը ընկերացավ Իսրայելի թագավորի հետ, և այն թագավորը իղծ մարդ էր, և Հովսապատը միացավ նրա հետ, որպեսզի պատերազմի գնա, և երբ որ իղծ մարդու հետ գնաց պատերազմ, ինչ եք մտածում, այդ մարդիկ, իղծ մարդիկ հավատարիմ չեն, երբ որ նրանք դուրս եկան պատերազմի, Ակաբն ասում է Հովսապատին, ես կփոխվեմ ու կգնամ պատերազմի, իսկ դու մնա քո հագուստի մեջ, ու երբ որ Ակաբը գնաց և փոխվեց հագուստները, ու սովորական զինվորի պես դուրս եկավ պատերազմի դաշտ, իսկ թշնամին հրաման էր տվել, որ թագավորին հարվածեին, ու երբ որ թշնամին տեսավ Հովսապատին թագավորական հանդերձների մեջ, ու երբ հարձակվեցին նրա վրա, պատահականորեն իմացան, որ սա Իսրայելի թագավորը չէ, և Հովսապատը այդ կերպով փրկվեց, իսկ մյուս թագավորին հանկարծակի պատահական նետը նետահարեց, ու նա մահացավ, ինչպես որ Մարգարեն Մարգարեացել էր, Ակաբը չէր լսում Աստծո մարգարեներին, չէր սիրում Աստծո կամքը, ու երբ որ բարեպաշտ Հովսապատ Ակաբի հետ սկսեց ընկերանալ, ու նրանք բարեկամներ դարձան, ու երբ որ նա միացավ նրա սխալ պիղծ այդ պատերազմին, որի համար Աստված նրան ոչինչ չէր ասել անել, նա հազիվ կարողացավ ազատվել, դրա համար թանկագիններս, այսօր կարիք ունենք ունենալու ընկերություն բարեպաշտ մարդկանց հետ, որովհետև Աստվածաշունչն ասում է, որ չար ընկերակցությունները ապականում են մարդուս բարի վարքը, երրորդը, թե բարեպաշտ մարդը ինչ է սիրում, և բարեպաշտ մարդու որակը, սա է, որ նա իր ուրախությունը Աստծո խոսքից է ստանում, որ Դավիթ է երկրորդ համարում ասում է, նրա հաճությունն Աստծո օրենքի մեջ է, ցերեկ ու գիշեր նրա օրենքի վրա է մտածում, բարեպաշտ մարդը առավել չափով սիրում է Աստծո խոսքը, առավել քան թե իր կյանքում ինչ-որ մի այլ բան, սիրում է Աստծո խոսքը, Աստծո խոսքը նրա ուրախության աղբյուրն է, նրա միտքը ուղղված է Աստծո խոսքին, ես ուզում եմ Աստծո խոսքի մասին ասել, որ այսօր կարիք ունենք Աստծո խոսքին վերաբերելու շատ լուրջ, մեր կյանքում շատ բաներ կախված են սրանից, թե ինչ կերպով ենք վարվում Աստծո խոսքի հետ, մի քարոզիչ ասում էր, մենք այնքանով ենք սիրում Աստծուն, որքանով որ սիրում ենք Աստծո խոսքը, այնքանով ենք հարգում Աստծուն, որքանով հարգում ենք Աստծո խոսքը, այնքանով ենք հավատում Աստծուն, որ չափ որ հավատում ենք Աստծո խոսքին, ինձ համար Աստծո նկատմամբ սերն ու հավատքի չափանիշը,
насколько я его почитаю в моей жизни. Са это вор чапов եմ սիրում նրա խոսքը եւ պատվում նրա խոսքի իմ կյանքում. Это слово Богом вдохновлённое слово. Այս խոսքը Աստծո կողմից ներշնչված խոսք է. Я бы просто сказал. Я хочу посоветовать одно и всем советую. Ես մի բան եմ ուզում բոլորին խորհուրդ տալ. Ես մոգի եկնիկի. Շատ գրքեր կան. Կոմենտարի. Մեկնաբանություններ, բացատրություններ, հորդորանք, բայց այդ ամենը պետք է Աստծո խոսքի տեսանկյունից նայենք։ Եկեղեցու շատ անդամներ մոտենում ու ասում են։ Մենք կարդացել ենք այս մեկնաբանությունը, ինչ-որ բան այնտեղ ինչի, ինչպես թե դուր չի գալիս։ Ասում են, որ մեկնաբանությունները դրանք աստվածաշունչ են։ Կան լավ մեկնաբանություններ, բայց նաև այդ ամենի մեջ կա ինչ-որ բան մարդկային։ Իսկ մեզ համար հեղինակություն Աստծո խոսքն է։ Հեղինակություն աստվածաշունչն է։ Մենք ապրում ենք այնպիսի դարաշրջանում, երբ շատ մարդիկ բացառում են ու ասում են, որ Աստվածաշունչը Աստծո կողմից ներշնչված գիրք չէ, բայց մեզ համար Աստծո կողմից ներշնչված գիրք է, և այն մեր ուրախության աղբյուրն է, մեր կյանքի աղբյուրը։ Դուք մի տեղ կա, որ շատ լավ կիմանաք, բայց ուզում եմ նորից հիշեցնել։ Երկրորդ օրինացում կա այսպիսի խոսք։ Երկրորդ օրինաց 13 գլուխ։ Если у вас станет среди тебя пророк или сновидец и представит тебе знамение или чудо, и сбудется то знамение или чудо, о котором он говорил тебе. Եթե ձեր մեջից, սա երկրորդ օրինաց 13-ի 1-ից է, եթե ձեր մեջից մարգարե կամ երազատես լինի ու ձեզ նշան կամ հրաշք կանի, և ձեզ առած նշանը կամ հրաշքը կատարվի, պատկերացրեք, մեր մեջ բարձրանա մարգարե կամ երազատես, նա մեզ ցույց տան նշան կամ հրաշք, ու նրա խոսքը այդ ամենը կատարվի։ Այսօր ինչ կերպով են վարվում մարդիկ, ասեմ ձեզ, նրանք արդեն չեն նայում Աստծո խոսքին, նրանք արդեն վազում են այդ հրաշքի ետևից, բայց Աստվածաշունչն ասում է, որ անգամ կատարվի էլ այդ նշանը կամ հրաշքը, անգամ այդ դեպքում, то не слушай слов пророка сего и не становиться. Через этого искушай тебе Господь. Երկրորդ համարում, և ձեզ ասի, թե գնանք օտար աստվածներին պաշտենք, որոնք դուք չեք ճանաչում, այն մարգարեի կամ երազատեսի խոսքին մի լսեք, քանի որ ձեր Տեր Աստված ձեզ փորձում է։ Значит, представьте ещё раз говорю, хочу повторить. Ուզում եմ ասել, որ նորից պատկերացնեք այս պահը։ Пророк восстал. Մարգարեն բարձացավ, ինչ-որ նշան դրեց կամ հրաշք կատարվեց, ու ամեն բան տեղի ունեցավ, և դրանից հետո ասում է, ուրիշ ավետարան է խոսում, այլ ուսմունք է բերում, ու կան շատ մարդիկ, որ այլևս դրան չեն նայում, նրանք սկսում են նայել հրաշքին, բայց Աստված ասել էր Իսրայել ժողովրդին, որ այդ կերպով Աստված քեզ փորձում է, թե որքանով ես սիրում Աստծո խոսքը, որքանով ես վստահում Աստծո խոսքին։ Մեր եկեղեցում կա մի հին հավատացյալ, նա մոտ 5 տարի էլ նստել է բանտում, ու մեկ անգամ ինչ-որ մի սխալ մարդու հետ էր խոսում, նա նրան ասաց, ասում է, եթե դու իմ առաջ մեռածի էլ հարություն տաս, բայց քո խոսքը չհամապատասխանի գրվածքին, ես քեզ չեմ ընդունի։ Դա մի քիչ տարօրինակ էր բոլորի համար, հնչում,
Ինչպես, եթե մեռածին էլ հարություն տա, գիտեք, Աստվածաշունչն ասում է, Հիսուսն ասում էր, որ շատերը կգան, ու կասեն, քո անունով մարգարեացանք, քո անունով բժշկեցինք ու դևեր քշեցինք, ու նա պատասխան կստանա, ես չեմ ճանաչում ձեզ, արդյոք տարօրինակ չէ, ես չեմ ճանաչում ձեզ. Ես սիրում եմ, երբ Աստված հրաշները գործում եկեղեցում. Ես շատ հրաշներ եմ տեսել. Սիրում եմ, երբ Սուրբ Հոգին գործում է. Բայց, Աստվածաշունչն ասում է. Այդ ամենը նրա համար է կատարվում. Հիսուսը ինչ-որ աշպարարություններ չէր անում, երբ երկրի վրա էր. Նա ուղակի կերպով չէր, որ իր զորությունը ցուցադրում էր. Աստված ունի դիտավորություն, երբ անում է ինչ-որ բան. Հիսուս Քրիստոսի հրաշներում առաջինը ինչ-որ տեսնում է, սա է Աստծո սերը իր ժողովրդին. Աստծո կարեկցանքը ուղղված մարդկանց. Եթե այսօր ինչ-որ մեկը հիվանդ է, ես ուզում եմ ասել, որ Հիսուսը կարեկցում է քեզ. Նա իր սերը ցույց է տվել. Միշտ Հիսուսը մահանում էր խաչի վրա. Նա բժշկում էր հիվանդներին. Նա սրտացավ էր հիվանդներին. Բայց Աստծո դիտավորությունը սա է, նա ամեն բանին նայում է հավիտենության տեսանկյունից. Նա բժշկում է նրա համար, որպեսզի դու հավատաս Աստծուն, որ դու լինես առողջ, ապաշխարես ու փառավորես Աստծուն ու մտնես հավիտենություն. Կան շատ մարդիկ, ովքեր բժշկվեցին ու գնացին եկեղեցուց, բայց նրանք ոչինչ էլ այդպես չարան Աստծուց. Աստված կամենում է, որպեսզի քեզ տեսնի հավիտենության մեջ, փառք մեր Աստծուն. Հիսուսը երազում է դրա մասին. Հալելույա. Հիսուսը ինչ որ ժամանակ ասում էր, երբ նա խոսում էր իր գալիք չարչարանքների մասին, նա ասում էր, որ կամենում եմ, որ շատ արագ այդ ամենը տեղի ունենա, ու երբ ես բարձրանամ, ապա շատերին կքաշեմ իմ ետևից, փառք մեր Տիրոջը. Հիսուսը նայում է երկնքի տեսանկյունից, ու դրա համար այդ բոլոր հրաշները կատարում է, որպեսզի մեզ միացնի երկնքին, ոչ թե նրա համար ինչ-որ ցուցադրություն տեսնենք, այլ տեսնենք Աստծո զորությունը, ու Աստծո զորությունը, որը մեր մեջ է, միացնում է մեզ Աստծո խոսքին. Եվ Աստված կամենում է, որ մենք աճենք կարդալով խոսքը, աղոթելով, դրա համար էլ մեր երկնային հայրը մեզ նամակ է ուղարկել. Երբ դու ինչ-որ մի թանկագին մարդուց ստանում ես նամակ, դա լինում է ուրախալի. Երբ բանակում ծառայում էի, ու երբ որ փոստ էր գալիս, անհամբերությամբ սպասում էի մի քանի նամակների, կամ մայրիկիցս, կամ հայրիկիցս, կամ ընկերոջիցս էր լինում, ու երբ որ նամակ չէի ստանում, տխրում էի, ու երբ որ ստանում էի, ուրախությամբ կարդում էի, ինչ չէր հետաքրքրում են նամակներ, որ ուրիշներն էին ստանում, ստանում էի կոնկրետ այն, սպասում է հենց այն նամակի, որ ինձ էր ուղված. Մենք այսօր պետք է սիրենք Աստծուն, ու մենք ստացել ենք նրա նամակը մեկ անգամ, ու ողջ կյանքի համար, ողջ կյանքի համար նա դրել այդ ամեն այնտեղ, և կարիք ունեն քննելու. Կար ժամանակ, որ Աստված խոսեց Հեսուին նավեի որդի, Հեսուի գիրք,
С 8 стиха. Утерт хамарит. Бог говорил Павел Ивал. Да не отходит сия книга закона от уст твоих, но поучайся в ней день и ночь, дабы в точности исполнять все, что в ней написано. Тогда ты будешь успешен в путях твоих и будешь поступать благоразумно. Հեսում մեկի 8 Այս օրենքների գիրքը քո բերանիցը թող չզատվի այլ գիշեր ցերեկ նրա վրա մտածիր որպեսզի բոլոր նրա մեջ գրվածները պահես ու կատարես քանի որ այն ժամանակ քո գործերդ առաջ պիտի տանես ու այն ժամանակ հաջողություն պիտի գտնես Մենի получаем, конечно, по нашим заслугам, по нашей святости. Իհարկե մենք չենք ստանում որպես վարձ մեր գործերի կամ մեր սրբության պատճառով։ Այլ Աստված կամենում է, որ մենք հարգենք իր խոսքը։ Որ ամրանանք իր խոսքով։ Եվ Աստված ասում է։ Ասում է Հեսուին։ Եթե կամենում ես հաջողություն ունենալ, ապա ցերեկ ու գիշեր։ Մտածիր խոսքի շուրջ։ Մենք հրկություն ստացանք շնորհքի միջոցով ոչ թե գործերից բայց կյանքում այնքան կարիք ենք ունենում ճշմարիտ խորհուրդներ ստանալու Աստված ճշմարիտ խորհուրդներ է տալիս մեզ դրա համար էլ Աստված շուշն ասում է գիշեր ու ցերեկ նրա վրա մտածիր երբ ընթերցում ես Աստվածաշունչը մտածիր երբ խորհում ես Խորհրդացության ժամանակ ոչ թե խոսքերի հիշելն է ոչ թե մտածում ենք երբ ընթերցում ենք սկսում ենք այո մտածել կարդալուց հետո ինչ է սրանով ուզում ասել Աստված ինձ ինչ է Հիսուսը ասում ինձ սրանով ինչ կերպով ես ինքդ քեզ տեսնում գրվածքի այդ հատվածի մեջ ու երբ այդ կերպով վարվում ենք Այդ ժամանակ մեր ողջ էությունը լինում է խոսքի մեջ։ Աստծո խոսքը թափանցում է մեր մեջ։ Ու այդ կերպով Աստծո հոգուն տալիս ենք տեղ մեր մեջ։ Որ նա մեզ սովորեցնի խորհրդածություն տա մեզ։ Ու լինում է հաջողություն մեր կյանքում։ Հալելույա։ Չորրորդը բարեպաշտ մարդը Սա է, երբ կան կյանքում խնդիրներ, նա իր կյանքում եղած խնդիրները հաղթահարում է ու բերում է շատ պտուղներ, որովհետև երրորդ խոսքն ասում է, որ այդ մարդը, ինչպես որ կարդացել ենք, նա կլինի ծառ, Որը ջրերի մոտ է տնկված։ Որը բերում է իր ժամանակին պտուղ։ Ու նրա տերևը չի թափվում։ Ու ինչ էլ որ անում է, հաջողվում է։ Այդպես էլ իր ժամանակին Երեմիան ասում էր։ Երեմիա 17-րդ գլուխ։ 7-րդ 8-րդ խոսքերում։ Благословен человек, который надеется на Господа и которого упование Господь. Ибо он будет как дерево, посаженное при водах и пускающее корни свои у потока, не знает оно, когда приходит зной. Лист его зелен, и во время засухи она не боится и не перестает приносить плод. Նա ջրերի մոտ տնկված ծառի պես պիտի լինի, որ իր արմատները գետի մոտ երկարացնելով, տաքության գալը չի տեսնում, այլ նրա տերևը կանանչ է լինում, ու երաշ տարին նեղություն չի քաշում, ու միշտ պտուղ է տալիս։ Մարդը, ով հուսացած է Աստծուն, Աստվածաշունչն ասում է, որ նա նման է ծառին, ում արմատները խորն է գնում, նա ջրերի ճանապարհների մոտ է տնկված ու ինչ էլ որ լինի կյանքում ինչ էլ տեղի ունենա երաշտ էլ լինի անգամ տաք լինի շոգ եթե չլինի անձրև
Բայց եւ այնպես նրա համար Ուոյդեմ նրա օրտնության աղբյուրները Այնտեղ է որ իր արմատներն է իջեցրել այդ ջրերի մեջ Դրա համար իմ թանկագիններ Ինչ էլ որ կյանքում կատարվում է Կան կյանքի տարբեր խնդիրներ Ուզում ենք թե չէ այդ խնդիրները գալիս են Եվ Աստված կամենում է որ մենք միշտ լինենք պտխաբեր Մեր պտխաբերությունը կախված չէ եղանակից Երբեմն ինչպես որ մտածում ենք որ իրավիճակը այնպեսին է կարծես չեն կարող էլ պտուղ բերել Բայց եթե հույսներս դնում ենք Աստծո վրա Ապա Աստված մեզ կդարձնի պտխաբեր Եվ դա որևիցե բանից կախված չէ Հալածում են մեզ թե շոյում Բայց եւ այնպես մենք լինում ենք պտխաբեր Հակառակը երբ դժվար է ավելի շատ պտուղ ենք բերում Երբ ավելի շատ խնդիրներ են գալիս Ով իր հույսը դնում է Աստծո վրա Նրանք սկսում են ավելի շատ պտուղներ բերել Փառք մեր Աստծուն Ինչ որ ժամանակ մի քարոզիչ քարոզում էր Ամեն փառք Տիրոջը Եվ ապաշխարեց մի փոքրիկ տղա Եվ միգուցե քարոզիչը համրեց Ու մտածեց, որ այդ կանը լավ երեկո չէր, հաջողված չեղավ Բայց այդ փոքրիկ տղան պարզվում է Բիլի Գրեհամն էր Ով երկար տարիների ընթացքում շատ պտուղներ բերեց Այն ինչ որ անում ենք Այդ ամենը բերում է պտուղ Փառք մեր Աստծուն Ամեն Բարեպաշտ մարդիկ Նրանք պտխաբեր մարդիկ են Կա շատ վկայություններ Երբ ճգնաժամների դեպքում Ոմանք ամեն բան են կորցրել Իսկ ոմանք ձեռք են բերել Եվ այդ ձեռքբերումն էլ Աստծո օրհնությունն է Մենք կարիք չունենք հուսալու Երբ մեր մոտ ընտրություններն էր Գիտեք եկեղեցին ինչ վիճակի մեջ էր Բոլորը սովորել էին հին կառավարությանը որովհետև շատ լավ բաներ էին նրանք արել Ու մտորում էին ինչ կլինի հիմա Իհարկե թոշակառու մարդիկ ովքեր եկեղեցում են լինելով հավատացյալ նրանք անհանգստանում են եթե նոր կառավարություն գա արդյոք մեր թոշակները կբարձրացնի թե ոչ Իսկ մեզ հավատացյալներից նախ եւ առաջ նաեւ սա է անհանգստացնում արդյոք կլինի այնպիսի կառավարություն որը մեզ հոգեվոր ազատություն կտա Եվ մարդիկ եկեղեցում մի քիչ ինչ որ չափով վատ տրամադրության մեջ էին ու ես նրանց ասացի այս ժամանակ բացեցի գրվածքը ու կարդացի Աստված ասում է մի հուսացեք այս երկրի թագավորների կամ կառավարիչների վրա Աստված կամենում է որ մի միայն իր վրա հույս դնենք Ու որ կարողանանք նրան փառավորել Եվ ծառայությունից առաջ եղբայրը հարց էր տալիս Իսկ հիմա ինչ վերաբերմունք կա ձեր նկատմամբ կառավարության հետ կապված այս նոր Եվ նա ասաց որ մենք գոհ ենք այս նոր կառավարությունից Նրանք շատ նոր լավ բաներ են արդեն արել մեզ համար Բայց Չնայած նրան, որ ես ինքս էլ սպասում չունեի
от новой правительства. Es nor karavarutyunits. Mi chustvuem, что больше можно ожидать в отношении к нам лучшего. Նկատվում է, որ կարող ենք ավելի լավը սпасել նրանցից դեպի մեզ. Уже были несколько таких людей у нас в церкви. Արդեն մեր եկեղեցում այնպիսի մարդիկ են մի քանի եկել. Ովքեր որ ասել են. Ովքեր ասել են, մենք խոստանում ենք, որ դուք հավատքի ազատություն կստանաք։ Եվ սկսել են ավելի շատ մեզ հետ հաղորդակցություն ունենալ, քան թե նախկինները։ Ես ինքս զարմանում եմ, բայց Աստված կարող է։ Եթե մենք նրա վրա հույսներս դնենք, նա ամեն բան կանի մեր կյանքում, հալելույա։ Երբ մենք հավատացինք, Для новых верующих, как будто все, знаете, Նորադարձի համար, գիտեք, ամեն բան. Очень просто приходит. Կարծես շատ հեշտ է գալիս. Когда проходят годы. Իսկ երբ անցնում են տարիներ. Երբեմն սկսում ենք նկատել, ոմանքս նկատում ենք, որ այդպես էլ հեշտ չի գալի, ինչպես ժամանակին էր գալիս. Աստված կամենում է. Որ մենք միշտ մանուկ չմնանք. Մեր Աստված կամենում է, որ մենք սկսենք պատվել իր խոսքը, որ մենք հուսանք իր վրա, որ մենք մեր արմատները խորացնենք մեր Սուրբ Աստծո ուսմունքների մեջ, Աստծո խոսքի միջոցով, ավելի քննելով ու խորանալով խոսքի մեջ, մենք մեր արմատները խորեցնում ենք, խորը, և այն, որ կյանքում չի գա, ինչ էլ, որ կյանքում գա, դա չի կարող ազդել մեր հավատքի վրա, մեր հոգևոր կյանքի վրա, որովհետև Աստված մեզ հետ է, հարգ մեր Աստծուն, և Հիսուսն ասում է, իմ հավատացյալները, չեն ամանչի, Աստված տալիս է մեզ խոստումներ, Աստված ասում է, եթե դու ինձ վրա հուսացած լինես, երբեք չես ամաչի, որովհետև ես քեզ հետ կլինեմ։ Մենք չպետք է ապրենք երեկվա մեր հաղթանակներով։ Իհարկե լինում է, երբ Աստված մեզ օրհնում է։ Իհարկե մենք կյանքում ունենք շատ ճեղքումներ։ Բայց պետք է ապրենք այն ամենով, ինչը երեկ է եղել։ Երեկ Աստված օգնել է, այսօր օգնում է, այսօր էլ ունենք սխրանքներ, և առաջ ենք շարժվում, վաղն էլ ավելին կլինի, հարկ մեր Աստծուն, այս եկեղեցու շենք արդեն ձեր եկեղեցու սխրանքն է, ու Աստված ավելին է կամենում ձեզ համար, եթե միայն մենք հուսացած լինենք Աստծո վրա, և վերջում ուզում եմ հինգերորդ կետ ասել, որ բարեպաշտ մարդը նա միշտ գոհ է, Տիմոթեոսում ասված է, որ մեծ ձեռքբերում է լինել Աստվածապաշտ և գոհունակ սրտով, այն ինչ, որ այսօր ունես, եղիր դրանով գոհ, սովորիր Աստծուց գոհանալ, միշտ գոհացիր տիրոջը, բարեպաշտ մարդը ունայնության մեջ չի ընկնում, նա հավատում է, որ Աստծո օրհնությունները միշտ բավական կլինեն իր համար, ինձ համար միշտ էլ օրինակ է Հովսեփի և Դանիելի կյանքը, այս մարդկանց կյանքում ինչ-որ ընդհանրություն կա, դու գիտեք նրանց պատմությունները, նրանք շատ անգամներ իրենց կյանքում ունեցել են այնպիսի պահեր, երբ կարող էին լինել ոչ գոհունակ, Հովսեփը իր հավատարմության համար
Ստացավ սա, որ եղբայրները իրեն վաճառեցին։ Իոսիֆ զա սվայու վերնաստ իլի բոգ բոգո։ Հովսեփը իր հավատարմության ու սիրո համար, որ ուներ առաստված, երբ չմեղանչեց այդ կնոջ հետ, երբ չմեղանչեց Աստծո առաջ, այլ մնաց իր տիրոջ հավատարիմ, այդ հավատարմության համար բանտը դրին նրան, բայց տեսնում ենք, որ միշտ գոհանում էր Աստծուց, չնայելով այն դժվարություններին, նա մնում էր հավատարիմ Աստծուն, որքան անգամներ կարող էր հեշտ ճանապարհ ընտրել ու գնալ, որ ինչքան անգամ այդպիսի վիճակ ուներ կյանքում, որ ինչ կարող էր երազել հասարակ հովիվը, այսօր շատ մարդիկ, որ ունեն երազանքներ, երբ նայում են այս աշխարին, բայց Հովսեփը ընտրեց, продолжайте. Йосиф избрал то, что никогда не теряется. Հովսեփը ընտրեց այն, որ երբեք չի կորչում. Йосиф избрал небесное. Հովսեփը ընտրեց երկնայինը. Йосиф дабы верди Богу. Եվ միշտ մնաց հավատարիմ Աստծուն. Аза тех людей, которые неблагодарны были. Իսկ այն մարդիկ, ովքեր դժգոհ էին. Ինչնյալի ему зло. Ու չարն էին նրան բերում. Այդ վարքի համար նա կանգնում էր Աստծո առաջ, գոհությամբ էր կանգնում Աստծո առաջ, մենք պետք է սովորենք լինել գոհունակ այն ամենի մեջ, ինչ որ ունենք, ու շնորհակալություն ասել Աստծուն։ Իհարկե կյանքում լինում են սխալմունքներ, ու Աստված մեզանից չի պահանջում անսխալական կյանք, որովհետև Աստված գիտի, որ մարդը անսխալական չի լինում իր կյանքում, բայց Աստված կամենում է, որ մենք լուրջ մոտենանք իրեն ու իր սրբությանը, և Աստծո օրհնությունները մեր կողքով չեն անցնի, Աստծո օրհնությունները և Աստծո խոստումները և այն խոստումները, որ խոստանում է մեզ Տերը, իսկ մեր կյանքում այնքան խոստումներ մենք ունենք, անգամ որ չենք էլ նկատում, բայց մտնելով, խորասուզվելով Աստծո խոսքի մեջ, նա լուսավորում է մեր միտքը, ու մենք ավելին ենք հուսացած լինում Աստծուն, ու թող որ Աստված օրհնի մեզ ամենքիս, որպեսզի մեր հավատքը ու մեր հույսը լինի մշտապես կենդանի Աստծո վրա, կենդանի Աստված, ով գործում է մեր կյանքերում, կենդանի Աստված կարող է հանգստություն տալ քեզ, կենդանի Աստված ու իր խոսքը նա գործում է մեր կյանքի մեջ, հարկ մեր տիրոջը, եկեք կանգնենք տիրոջ առաջ, աղոտքով ու գոհանանք նրանից, հարկ ես իմ Աստված, մենք գոհանում ենք քեզանից քո սիրո համար, իմ Աստված քեզանից գոհանում ենք քո խոսքի համար, որն ուղարկում ես երկնքից, քո խոսքը, որը գալիս է մեզ, ու թող որ քո խոսքը, թող որ միշտ լույս տա մեր կյանքերում, տուր մեզ սեր քո խոսքի հանդեպ, և ամրացրու մեր հավատքը քո խոսքի վրա, որպեսզի քո խոսքը միշտ մեր կյանքերում լինի կանգնած բարձր, ու փառավորի քո անունը, Տեր, դու կամենում ես, որ մեզ տեսնես որպես բարեպաշտ քո երեսի առաջին, ու Տեր, թող որ մեր միտքը դու լուսավորես քո խոսքով, գոհանում ենք Տեր,
Այսօր կրկին անգամ գոհանում եմ քեզանից Տեր, այս ժողովքի համար, այս եկեղեցու համար Տեր, եղբայրների քույրերի համար, ես գոհանում եմ նրանց համբերության համար, ու փառք ես Տեր, այս օրհնության համար, Տեր, թող որ սա լինի վայր, որտեղից կհրճակվի ճշմարիտ խոսք մարդկանց, ճշմարիտ ուսմունքներ ու դոկտրինաներ, որոնք շատ մարդկանց կյանքեր կլուսավորեն, ու թե որ լույս դառնան ազգերի համար, որոնք խավարի մեջ են, ամեն, եղեք օրհնված։ Աստված գիտի ճիշտ ժամանակի խոսք ուղարկել։ Դու օրհնված ես։ Ամեն։ Կանես այնպես, ինչ որ Աստված ասեց ոնց։ Փառք Աստծո։ Իսկ հիմա խնդրեմ դերմի գնացեք, որտեղ մենք ավելի շատ մի կարևոր բան պիտի անենք, որի համար մեր Տերը խաչվել է, թափել է իր այլունը։ Ես խնդրեմ այն մարդիկ, ովքեր առաջի անգամ են, թող ձեռք բարձրացնեն հիմա, որ տեսնենք մենք, կամ մարդ, որ առաջի անգամ է այսօր, խնդրում եմ, թափարի ձեռքը, մի ամաչի։ Փառք Աստծո ձեր։ Եվ ես խնդրեմ, եթե դու առաջի անգամ ես ու ուզում ես, որ Հիսուսը դառնա քո Տերը, դուրս արի, վազելով արի այստեղ քեզ համար ավոթենք։ Խնդրում եմ, եկեք, մի քաշվեք, մի ամաչի։ Այս ապարությունները ձեզ համար են։ Սպասում ենք ձեզ։ Բարի գալուստ Աստծո տարի, Աստված օգնի ձեզ։ Եկեք, եկեք, գալիս եմ դեռ, Փառք Տիրոջը։ Գալիս եմ դեռ, մարդիկ գալիս եմ, Փառք Աստծո։ Հիմա մենք այստեղ աղոթելու ենք, որը կոչվում է ապաշխարության աղոթք։ Գիտեք, այնքան լավ է, որ փրկությունը Աստծո ձեռքերի մեջ է, մարդու տրված չի։ Որովհետև չգիտեմ, եթե մարդու տրված լիներ, ինքը ասելու էր թաղայինի ստեղ եք անգամ, բայց փրկությունը Աստծո ձեռքերի մեջ է։ Ուղղակի հիմա մենք, ես կասեմ աղոթք առաջնորդեմ, դու կրկնեք, հա, դահլիճը կօգնի մեզ, կօգնեք, չէ, եկեղեցի։ Խնդրում եմ, փակեք ձեր աչքերը, ու այս աղոթքը թող լինի ձեր սրտի, ձեր անձնական աղոթքը։ Փակեք ու կրկնեք ինձ հետ, Սիրելի Աստված, ես կանգնած եմ քո գահի առջև, քո որդի Հիսուս Քրիստոսի անունով, շնորհակալ եմ, որ դու քո միածին որդուն զոհել ես ինձ համար, շնորհակալ եմ Հիսուս քեզանից, որ թափեցիր քո այլունը իմ մեղքերի համար, որ դու մահացար իմ փոխարեն, եւ հարություն առար ինձ արդարացնելու համար, Տեր, ես հավատում եմ քո կատարած գործին, եւ խնդրում եմ, ների իմ բոլոր մեղքերը, այն մինչև այս պահը ապրած են, ինչ որ արել եմ, գիտակցաբար և առանց հասկանալու մեղքերի համար ներելություն եմ խնդրում, ների ինձ Հիսուս, սրբի ինձ քո այլունով, դու ես իմ Տերը, իմ սրտի Տերը, իմ տան Տերը, շնորհակալություն Հիսուս, ամեն։ Փառք Տիրոջը, շնորհավորում ենք ձեզ։ Եվ իհարկե մենք հիմա եկեղեցով կաղոթենք ձեզ համար, որ
գիտեք որ Հայաստանում ինք քա թուխտուգիր անեց, չգիտեմ, տարբեր տեսակի մոմ թափել, աղջիկ չանացնել, լիքը բաներ կա, կախարդություններ։ Գաղութենք, որպեսի քանդվի ամեն տեսակի սատանայական ծրագիր եւ կախարդություն։ Եկեք գաղութենք, սիրելի եկեղեցի։ Տեր Աստված, մենք գաղութում ենք այս հրաշալի մարդկանց համար։ Շնորհակալ ենք Տեր այսօր նրանց վերստին ծնունդի համար։ Մենք Հիսուս Քրիստոսի անունով քանդում ենք ամեն սատանայական ծրագիր, ամեն անեծք, թուխտուկիր, թող քանդված լինի նրանց կյանքից։ Սատանա ձեռքերդ քաշի նրանցից, նրանց ընտանիքից, եւ մենք հրճակում ենք տիրոջ օրհնությունները, տիրոջ զորությունը, սերը, միաբանությունը, քաղցրությունը ամեն մեկի կյանքում եւ նրանց ընտանիքներում Հիսուս Քրիստոսի անունով։ Եվ շնորհակալ ենք քեզանից, Հայր։ Ամեն։ Հարդիրոչը, գիտեք ինչ է ծափարում, որտեղ ուրախ է, իսկ երկրքում գրված հրեշտակները պահում են ձեզ համար։ Միչ կնստեք, մենք ձեզ համար ունենք այստեղ փոքրիկ գրքույկներ, սա ձեր առաջի մեր կողմից տվել է, կարդաք, իհարկե Աստվածաշունչ չեք կարդացեք, և մենք սիրով կսպասենք ձեզ։ Տերօրդի ձեզ շատ-շատ, որտեղ անցեք ձեր տեղերը, կարող եք անցնել։ Իսկ մենք հովիվանեք շատ շնորհակալություն այսօրվա խոսքի համար։ Փառք Աստծո, Աստված ճիշտ ժամանակին գիտի խոսք ուղարկել։ Շատ շնորհակալ ենք։ Մենք միշտ եղել ենք օրտված Թագագին Ալեքի ծառայությունով։ Իսկ հիմա մենք ինչ կանենք, ինչ ենք անելու։ Փառաբանելու ենք Տիրոջը, շնորհակալություն ենք ասելու Աստծուն ամեն բանի համար։ Ճիշտ է, դրսում հիմա լավ օրտության անձրևն է, բայց դա չի խանգարի մեզ փառաբանել Տիրոջը։ Եկեք փառաբանենք Աստծուն և գնացենք Տիրոջ օրտության։ Get the fuck out of here.